Պարոսիպյան, ձեր գնահատականն եմ ցանկանում Ռոբերտ Քոչարյանի կալանավորման հետ կապված, ի վերջո նաև նրա պաշտոնավորման երկրորդ նախագահի պաշտոնավորման օրոք նաև դուք ծառայել եք ոստիկանական համակարգում, ինչպես եք սա գնահատում, հաշվի առնելով, որ նրա կողմից կա այդ գնահատականը, որ իր հանդեպ վենդետա է իրականացվում։ Եթե իր մասով ես ավելին չեմ կարող ասել, քան որ օրենքի առաջ բոլորը հավասար են, Հայաստանի Հանրապետության մարտահրավերներին իրականացնում են դատական համակարգը եւ թող դատական համակարգը որոշի թե Ռոբերտ Քոչարյանը մեղավոր է թե մեղավոր չի։ Դուք բացառում եք, որ այսօրվա իրավապահ մարմինները կարող են քաղաքական պատվերներ կատարել, ինչի մասին նաեւ հայտարարեց հանրապետականը։ Ընդհանրապես մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, չգիտեմ թե մտահոգությունը որտեղից է հանրապետականի, այս քարոզարշավի օրերի ընթացքում մենք փորձել ենք եւ բացի փորձելուց իրականացնել ենք այնպես, որ որևէ տարբերություն չլինի եւ ի սկզբանե Հայաստանի Հանրապետության վարչապետը իմ եւ ոստիկանության առջև դերել էր խնդիր, որպեսզի մենք անենք ամեն ինչ բոլոր կուսակցությունների, դաշինքների, տեխնացիոների միջև հավասենք, հավասար պայմաններ ապահովենք։ Եվ անգամ ընթացքում, եթե թույլ տված լիներ իմ քայլ դաշինքի որևէ մեկ անդամ խախտում, միանշանակ ունակություն չէր լինի։